բոլորին, ժողովուրդ ջան, դուք գտնվում եք Լիով Gaming ալիքում։ Այսօր, ժողովուրդ ջան, մեր ալիքում դուրս է գալիս FC Mobile խաղը։ Եթե չես դիտել նախորդ վիդեոն, Little Nightmares խաղի երկրորդ սերիան էր, անպայման գնա դիտի, շատ հավես վիդեո է ստացվել։ Իսկ հիմա այսօր, ժողովուրդ ջան, որոշեցի FC Mobile խաղանք, մի քիչ ցրվենք։ Ու այսօր, ինչպես հասկացաք վերնագրից, բացելու ենք պակեր, պակ ենք բացելու, հետո անցնելու ենք արդեն մեր խաղին։ Դուք էլ անպայման մի մոռացեք դնեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, որովհետև մեր ալիքը արդեն 20 բաժանորդ ա ու այդ շատ լավ ա, ու հիմա մեր ցելն ա, ժողովուրդ ջան, ձգտում ենք 30-ի, էդ ա, հա, բացի այդ էլ կոմենտների բաժնում նաև գրեք, թե ինչ խաղեր կուզեք լինի ալիքում, չնայած որ էլի կոմենտներում ակտիվ եք, բայց էլի ակտիվ եղեք։ Ատենց, ժողովուրդ ջան։ Հիմա մենք անցնենք ու բացենք մեր պակը։ Հենա, այս 4000 բրլիանտ, սենց ասած, հավաքել եմ աջ վերևը, որ տեսնեք, այսօր կբացենք այս 3000 հատ պակը։ Հեսա։ Հեսա, հավանականությունը սրանք ա, որ կտա, ստեղ հեսա 109, 104-ից 109-ից խաղացողներ կարա տա, հենց որ էլ երկար բարակ չխոսենք երևի, ժող, գնացինք, տեսնենք։ Եվ հեսա, ժող, սենց սխմեցի հեսա, բայց հեսա երևի էն ուժեղ խաղացողի է կտա, մի վայրկյան։ Տենանք, ով ա։ Գնացինք, փորձում ենք, մեկ և երկու, տենանք, ով ա, ինչպես միշտ իա ձևով, օր էս ով ա, կորեացի, էս ինչ, էս ով ա, ժող, տենանք Ակվա, Ակվայի հատատե, էս ով ա, ժող, 104-նոց, լավ, տենանք էլի, երևի ուժեղ խաղացող ա։ Էլի լավ ա դե, հա։ Հենա, արդեն փողերս է իջավ 1800, եկեք մի հատ թմում դնենք մեր խաղացողին։ Դավայ, այստեղ ծխում ենք, որ թիմի ռանգն է բարձրանա։ Всё։ Սենց, ժող, էսա, դե всё, էլ անելիք երևի չկա էլ, քելեք մտնենք խաղ խաղանք, տենանք ինչ կլինի։ Եկեք մտնենք ստեղ, Ակվա թե Ինֆերնո սխմենք թիմը։ Եկեք Ակվայում հեսա, ժող, նայեք, Պելե կա, բան կա, բայց Ինֆերնոյում Մարադոնա կա։ Եկեք, լավ, եկեք Ակվա սխմենք, գնաց, տենանք։ Գնացինք։ Ակվա թիմով տենաս կհաղթենք, չենք հաղթի, սկսվավ խաղը։ Ասում եմ, էսում դեմ ենք խաղում։ Team of the season։ Չգիտեմ կհաղթենք թե չէ, բայց էլի։ Չէ, էսի ա Ինֆերնոն, հա, էսի Ինֆերնոն ա, Ակվան էն մյուսն ա, խառնում եմ ես նրանց։ Հա, էլ ժողովուրդ ջան, ես ամեն ինչ իմացել եմ, էլի արդեն ФԿ-ի հետ կապված ու դենց խնդիրները չունեմ, գիտեմ արդեն ինչ կարելի ա անել։ Համ էլ էս քանի օր էսա շուտով դուրս կգա արդեն Little Nightmares խաղի երրորդ սերիան։ Դրան սպասեք։ Չնայած երկրորդը դրանք ինչ ա լինում նոր։ Գնացինք, սկսում ենք մեր խաղը, լավ։ Գնաց, Պելե, ջան, Պելե ունենք ստե։ Давай։ Դե Պելես ուժեղ ա, էդի Պելեն ուժեղ ա։ Չնայած էս հիմա չէ, էս պրոստը ռանդոմ խաղ ա, բայց դե։ Հոպ, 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 հոպ։ Չէ, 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 չէ։ Լամին Յամալն էր։ Ես, չասես գոլ ա։ Ահան։ Давай, չէ, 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 ահա, շատ լավ ա, լավ սեյվ էր։ Տեսաք։ Պելե, շատ լավն ա։ Վազի, օրես, չէ, չէ, ոյ օրո։ Լավ է, չէ, դե լավ։ Գոլը։ Ժող, տեսաք, օրո, լավ, օրո։ Եկեք, այն դե։ Այս էդ։ Բում։ Այստե։ Վախ, թուլ էր։ Давай, գցան դե։ Ճտ։ Արա չէ, հա, հա, մենք ենք։ Արա չէ, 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 չէ։ Չէ, չէ, հասնելու։ Давай, տար, տար, օրա չէ, չհասա։ 0-0 ա, ժող, լը հաշիվը։ Օպա, օրա չէ, լավ չլեց, լավ չլեց։ Երկրորդ սեյվն ա անում վրան։ Օրա երկրորդ սեյվը արեց, ժողովուրդ, վրա տարես, տեսաք։ Հա, օֆսայդ էր։ Բայց ում, մեզնից թե։ Հա, մեր խաղացող, հա։ Всё, պաս տվեք, պաս ընդե, վախ, է ասենց անում։ Ուշ ա տալի։ Հոպ, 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 չէ։ Չեն կարում գոլ խփեն, գոնե չխփեն մեզի։ Մերսի, ժող, էլի եմ ասում, աջակցում եք ալիքին ու իրոք շատ եք օգնում։ Մենք արդեն 20 բաժանորդ ենք, հեսա շուտով ձգտում ենք։ Օր, չէ, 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 երրորդ սեյվն ա, ժող, վրատարը կատարում, ջոգում եք ինչ ուժեղ վրատար ա։ Всё, շատ լավ ա։ Հարձակվի։ Օր, էն ուր, էն ուր։ Վազի, վազի, վազի։ Դե։ Давай, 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 չէ, չէ, չէ։ Այսօր զոց կբզբզանք մի բան, որտեվ ուզեցա այսօր ФԿ լինի, համե պակ բացեցինք, լավ ա։ Էդ ա էլի։ Լավ, չէ, տենց հայտնի խաղացող չէր, բայց դե էլի լավ էր։ Արդեխիա սենց պաս տալիս։ Գնա, վայ յոր, այս ինչ եղավ։ Գնա, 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 չէ։ Դու գնա վրեն։ Այստե։ Այ, հələ սենց հարձակվեք, այ սենց։ 0-0 է, ժող չի կարա սենց բան լինի։ Давай, Պելե, давай, ընդեքից, ընդեքից, ընդեքից։ Արա լավ։ Ահա, բայց իրանց շանսերը ավելի մեծ է, որ կխփեն, գիտեք, չէ՞։ Իրանց շանսերը ավելի մեծ է։ Պելե, պասը։ Ճտ, ապրես։ Չէ, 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 давай։ Թե խփիր հալալա, բում։ Ջան, վերջապես։ Էս ով էր արա, Վան Պերսի է։ В общем, зато լավ խաղացող էր, խփեց գոլ։ Տեն ժողս, տենանք, ինչ ալնում, 1-0 օգուտ մեզ։ Ես հասկացել եմ, որ մեր ալիքն էլ իրոք դուր է գալիս ու արդեն իրոք նայում եք 20 բաժանորդ ենք ու այդ արդեն շատ լավ է։ Գնաց, գնաց, գնաց։ Չէ, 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 շատ լավ էր, 1-0։ Ահա։ Առաջի խաղը կեսն է ավարտվեց, ոնց հասկացա։ Առաջի գոլով սենց։ Եվ շարունակում ենք ժող, գնաց, պաս։ Ա, առաջի խաղը կեսը ավարտվեց, լավ։ Սպասենք երկրորդ խաղակեսին։ Տեսնենք ինչ կլինի, կհաղթենք, չենք հաղթի։ Գնաց, գնաց։ Давай։ Չէ, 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 չէ։ Օ, սենց։ Չէ, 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 չէ։ Այնտե պաս։ Հետ, давай։ Չէ, տարավ, տարավ։ Ինչ էր որ։ Հա, շտրաֆ էր։ Թե ոնց։ Հա, շտրաֆ էր։ Այ ինձ կարաս, օրա չէ, դենց պետք շատ դառնամ։ Ճտ։ Շատ լավ է։ Չէ, օրա ցավոտ էր։ Ռոնալդինյո ունի, Մբապե ունի։ Լավ թիմ է, հա, Լամին Յամալ ունի։ Թե հակառակը։ Ես միշտ անունը խառնում եմ։ Давай, Պելե, քո գոլն է։ Պելե, բում։ Շատ լավն էր։ Պելեն էր, օրա դե։ Կեք թողեմ այս պահերը տենանք, հետո ուզում եք տենց անենք, անպայման գրեք։ Ես հասկացել եմ, ժողովուրդ, FC Mobile-ը ձեզ իրոք դուր է գալիս ու դուր է գալիս։ Դրա համար կշարունակենք միշտ FC խաղանք։ 2-0, լավ է։ Գնաց։ Կռվում են։ Կենք արեք սենց անենք, ոչինչ։ Գնաց, խաղում է։ Давай, տենանք։ Որը լավ, ես ասի գոլ է խփելու զարմացել էի։ Գնաց այնտեղ պաս, давай։ Ճտ։ Սենց, ճխք։ Լավ է, լավ է։ Բում։ Ճտ, այսենց։ Պելե չես ձգի։ Դու օրը շատ սիրուն պաս էր։ Շատ սիրուն պաս էր։ Давай, էս էլ գոլ։ Բում։ Վայ, օրը սարև։ Օրը չէ, давай, давай ինտե։ Վախ, օրը ժող տեսակ հասավ վրա, թե չէ, չէ, վրատարին հանեց դեմս, դրա համար չկարացա, թե չէ, կխփեինք։ Բում, պասը, հենց հասկանում ենք գալիս է վրա, ուրեմն պաս պիտի տանք այդ պահերին, որ օրը ինչ է կատարվում։ Օրը давай, կարաս դից, давай, դից, դիր։ Փագեց դեմս, թե չէ, ով գիտի գոլ էր։ Նա ոչինչ, օղ, давай։ Մերսի ժող իրոք էլի արդեն ես իմ որորդ անգամ եմ ասում, մերսի իմ կյանքերին, որ հասանք 20 բաժանորդ, իրոք դուք շատ եք օգնում այդ ամեն ինչով, դրա համար պետք է հիմա ձգտենք 30-ի, դա մեր ցելը, հա։ Այ մի գոլ, այ մի գոլ։ Կասիլյասն է վրատարը, էլի լավ է դե, հա։ Օրը չէ, եկեք այստեղ պաս։ Օրը չէ, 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 այդտեղ չէ։ Ախ, արա շատ էր։ Լավ, ոչինչ, давай հասեք վերեն։ Հա, դու սա մեզնից էլ, հա, Յանգ է խաղում, գնաց։ Տենանք։ Շարունակում ենք, գնաց խաղը։ Բեյլը ունենք մենք, ժող չի դե։ Շատ լավ է, давай, давай, давай։ Օրես ինչ է կատարում, ժող։ Մեջդունով պաս տեսակ։ Պելե։ Արես ինչ է։ Վայ, Պելեի սավիրին։ Բա, ժողովուրդ շատ կոպիտ են խաղում, հա միան քան մենք։ Շատ, շատը շատ բան է, էլի։ Տենս Կակա ունեն կամ Կասիլյաս, բա։ Տենս կա դες թիմ, որ Կասիլյաս կամ Կակա ունի։ Գնաց։ Դե ուզում եմ այսպես մի հատ բան անենք։ Այ, այսենց ֆոկուս անենք։ Գցան դե, գցան դե, давай, գցան մեջ։ Ոնց Հա, всё, ժողս ավարտվավ խաղն էլ։ Լավ է դե, հա։ 2-0 հաղթեցինք։ Տենց էլի ժողովուրդ ջան։ Բացի։ Գովելի է, իրոք գովելի է ժող, որ արդեն մենք 20 բաժանորդ ենք, այսօր մեր ցելն այլ եմ ասում, 30-ի հասնելը, բացի էդ էլ էլի կոմենտներ, բան, օգնում եք, մենք էլի սյուժետային հավես խաղեր ենք անցնելու, բացի Little Nightmare-ից, որտեվ էդի հեսա անցնենք պրծնենք։ 2 ժամանոց գեյմփլեյ ունի, հենց որ սենց մի 7-8 սերիա ամենաշատը։ Էդ է էլի ժող տենց։ Էլ ասելիք չունեմ, այսօր պրոստը սենց պակ բացեցինք ՎԿ-ում, խաղացինք, հեսա թիմն էլ։ ՎԿ-ի սենց թիմ է, համ Aqua ունեմ, երկու հատ էլ Inferno ունեմ։ Չէ, հակառակ։ Ու տենց էլի ժողովուրդ ջան։ Տենա։ Շատ խառն էինք ժող։ Էս քանի օրը համ էլ մի քիչ գործերն առաջանում, դրա համար էլ ես չեմ կարողանում նորմալ ձեզ ապահովեմ վիդեոն, բայց ոչինչ, շուտով դրանք կլինի, բան, կավարտենք։ Դե հեսա որ հասնենք 50 բաժանորդ եւ անցնենք 50-ը, չգիտեմ գիտեք թե չէ, բայց կիմանաք երևի։ Թողում արդեն լայվեր անենք, ստրիմներ անենք ու այդ շատ լավ է։ Մեր ալիքում ապայման ստրիմները կլինեն։ Ճիշտ է, 50-ից չէ, բայց դե 100 բան որ հասանք, որ հասանք, էլի։ Տենց այդ ժամանակ նոր արդեն կանենք ստրիմներ, հետաքրքիր բաներ կանենք, ու 100-ից հետո էլ ես ով գիտի, չգիտեմ, ձեզնից է կախված։ 100-ից հետո էլ ես արդեն ինձի իմ դեմքը, հա, սենց ասած ցույց կտամ, որ 100 բաժանորդն անցանք կամ 100 հասանք, ժամանակ դեմքս ցույց կտամ։ Ճիշտ է, միշտ վիդեոներում չի լինի դեմքս, բայց դե ցույց կտամ։ Էդ է ժողովուրդ ջան, էլ ասելիք տենց չունեմ։ Տենց ժողս, այդքանը։ Հա, ու տենց էլի ժողովուրդ ջան, եթե էսա որ մեր ալիքը դե լավ աճի, էդ ձեզնից է կախված։ Ինձնից էլ է, բայց ավելի շատ ձեզնից։ Որ լավ աճի, դաժե արդեն մեր ալիքին, սենց ասած մի հատ կամ երկու հատ մոդերատորներ են պետք որ լայվերի բան ժամանակ սենց ապահովեն բանը, ստրիմները։ Вообще մեզ պետք են, բայց եթե հենց աճանք նոր հիմի պետք չի։ Էդ էլի ժողովուրդ ջան, այսքանով սենց ավարտենք մեր այսօրվա վիդեոն, զուտ սենց շփվեցինք, հա, խոսեցինք։ Դուք սպասեք հետագա գազան վիդեոներին։ Տենց էլի ժողովուրդ ջան, այսօրվա համար այսքանը, կհանդիպենք հաջորդ վիդեոյում, ցտեսություն։